passe un peu au film, mais je sais pas si je nous l'aime dans iTunes. Là, tu nous l'as pas, concept. Bon, allez, quelqu'un. Je peux rien dans iTunes. Alors, tu m'as appelé quoi le film ? Mets pas de vie. Non, je nous l'avoue, comme ça. Je nous l'avoue, comme ça. Quand tu vas voir, tu sais, quand j'en ai à être. Coach Panda. Mais je lui dis, il n'a qu'à ne pas attaquer, il est obligé. Մեծ ես հետ խոսեի, թե ինչ կարող ենք անենք հաջորդ քայլերը։ Խոսել եմ UNESCO-ի գլխավոր քարտուղարի հետ։ Եվ նպատակը հետևյալն է, որ Գյումրիի պատմական կենտրոնը դառնա UNESCO-ի օգանավորության տակ։ Սա այս համար սկզբունքային է, որտեղ դա նախև առաջ թույլ կտա, որ ապագայում որևէ մեկը ոտնձգություն չանի և ձեր չտա։ Այսինքն մենք պաշտպանում ենք նախև առաջ մեզնից, հետո տարիներից։ Երկրորդը հնարություն կտա որոշակի ծրագրեր, ֆինանսավորում բերել։ Ուզում փոքր-փոքր, բայց մեծ փոքր ամեն տեսակի քայլերը երևի օգտակար են աջակցելու համար։ Շատ շնորհակալ եմ, պարոն նախագահ, նախարարի համար։ Նախիբար առաջին մարդն եմ այստեղ, ինձ համար մեծագույն, ոչ թե մեծագույն պատիվ է։ Երկրորդ շնորհակալություն անշուշտ ձեր բարձրության համար, որ գնահատում եք և շնորհավորեցիք արքեպիսկոպոսական կոչում ստանալը։ Անշուշտ շնորհակալություն ձեր Մնայուն և Սևեռու ուշադրության համար Գյումրիի հարցերի և խնդիրների նկատմամբ։ Այս մեկ տարվա ընթացքում նույնիսկ ձեր պաշտոնավարման սկզբից առաջ էլ այցելեցիք Գյումրի և ձեր Մնայուն ուշադրությունը բերում եք, շատ շնորհակալ ենք, հենց իբրև պարզ գյումրեցի, ոչ միայն որպես Շիրակի թեմի առաջ նորտալի պրև պարս Գյումրեցի, շնորհակալ ենք ձեր ուշադրության համար։ Եվ աղո Գյումրին պետք ունի ուշադրության և այլ բարձր մակարդակի ուշադրության։ Եվ դուք շեշտադրումները շատ ճիշտ եք գնում, որ Գյումրիի պատմական միջուկը պետք է փրկել և նախև առաջ փրկել մեզանից, որովհետև անցած տասնամյակներում երկրաշարից նորան 30 տարի արդեն անցել, հենց նաև մեր թողտվության և անփութության պատճառով պատմական միջուկը բավական խաթարվել և պետք է վերադարձնել դա իր պատմական 19-րդ տարի սկանչելի տեսքին, և դա անշուշտ առաջնահերթություն է, եթե մենք ուզում ենք զբոսաշրջությունը զարգացնել և Գյումրին ուշադրության կենտրոնում պահել ոչ միայն հայության, այլ նաև աշխարհի նայում։ Ձեր ջանքերը այդ ուղղությամբ UNESCO-ի կողմից ճանաչման հատուկ շնորհակալության են արժանի։ Եվ անշուշտ պատմական միջուկը հնարավոր չի լինի վերականգնել, հնարավոր էլ չի լինի պետք եղած պես օգտագործել, եթե քաղաքի մյուս խնդիրները չլուծվեն։ Կարծում եմ, որ օր առաջ պետք է կանգ լինի, որպեսզի այդ տնագային քաղաքը վերանա։ Իհարկե շատ տնակներից բացի առաջնահերթ խնդիրը նաև մարդկանց զբաղվածության, այսինքն աշխատանքային տեղերի։ Կարող ես լավագույն բնակարանը տալ մարդուն, բայց եթե մարդը աշխատանք չունի, չի կարող ընտանիքը պահել, դրա արդյունքը մենք բոլորս գիտենք ինչ է։ Կարծում եմ բոլոր հիմքերը կան, և եթե իրոք ձեր ուշադրությունը և կառավարության ուշադրությունը լինի, այդ հարցերը լուծվելի հարցեր են, և Գյումրին մեծ ներդրում կարող է ունենալ ընդհանուր Հայաստանի զարգացման մեջ իր պոտենցիալը։ Վստահ համաձայն եմ։